Կառավարման, մոտիվացիայի եւ այլ կարեւոր թեմաների մասին զրուցելու եւ իհարկե համեղ սնվելու համար Դավիթն ու ես հյուրընկալվել ենք կառավարման մասնագետ Դավիթ Մեջլումյանին։ Երբ ուսումնասիրում էի ձեր սոցիալական էջը, տեսա գրված հետեւյալը. կառավարման մասնագետ, գրողի տարած մարքեթինգ, մոտիվացիա գրքի հեղինակ եւ մանրամասները ներքևում։ Ըստ Դավիթի, մոտիվացիան այն է, ինչը որ քեզ պարտավորեցնում է անել այն, ինչը դու անգամ չես ուզում անել։ Մեքենայի ետնամասում ամրակապվելն իհարկե չվրիպեց մեր ուշադրությունից։ Դա էլ կյանքը կառավարելու ինչ-որ միջոց է, եթե ես տեղյակ եմ որևէ կանոնից, դա պահել։ Խոհանոցում դասական տապակայից տարբերվում է նրանով, որ կարտոֆիլը չի կարմրում, հետաքրքիր համաստացվում յուղի հետ այդ ջերմային պրոցեսների արդյունքում։ Քաղցած չէին սպասում։ Դիտեք շաբաթ ժամը 12-ից միայն չէին սպասում.am կայքում կամ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մառանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Ասկալ White ընկերությունը իր Լեբո ապրանքանիշով, Любимый Լեբո։ Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.